Այսօր եթե Լիդիան ասում է, ես աշխատել եմ ինքը վաղը նորից սադրանք անում։ Իսկ սադրանքի համար ինձ իմ ընկերներն են փոխում։ Լիդիան Ղարասանյան։ Հրա արմեն բանդուզը։ Լիդիան աշխատի, հա։ Միանշանակ եկեք, հա, ապտոյեր։ Ապտոյեր։ Ուրիշ բան ապտոյեր, բայց հենա դրա վաղը։ Նա քննարկենք, մենք այսքան քննարկենք, Ղարասանյանը չի քննարկել այսքան։ Ոչինչ։ Հա, բոլորը քննարկել առաջարկել են, բայց խնդրում եմ, քննարկել առաջ Դեմո ջան, այս մասը Լենա, ուզում ես առանձին լուրջան ընդունա միջև ապրիլի 16-ը։ Ինքը թող Գյումրից ինչքան ուզում ա քայլեր, ինքը դենցը չհասկացա ոնց հեղափոխություն կայացավ։ Ու դենց էլ մնաց այն իր ֆանտազիայի բաները, որ Գյումրից քայլելա Երևան, դրա համար է հեղափոխությունը։ Ինքը դիտի Ալենն են հեղափոխում։ Դենց չի, հեղափոխությունը արել են ուսանողները, հեղափոխությունը արել են մարդիկ, ովքեր որ ճանապարհ են փակել, մասսայական են արել։ Հայաստանն է այդ ճամփեքը փակել։ Գյումրից Երևան տրանզիտով չի հեղափոխություն ա եղել։ Այդ ամեն փողոցները, որ փակում են, մենք նույնը հանը չենք կրկնել։ Ես անձամբ ես այդ չեմ բանում։